ինչպես։ Սիրելի ժողովուրդ, ես այսօր կցանկանամ իսնել մի խոսքով, որը կա իմ սրտում։ Եվ դա կոչվում է, այսպես, world of the newest consumers մտնում։ Գիտեք, այսօր նայելով աշխարհում մարդկանց կյանքերին, մենք տեսնում ենք, որ ամեն մեկը մի դուրփ ընտրում է, ինչ որ իրավիճակներից դուրս գալու, խնդիրներ լուծելու Ա, բազում իրավիճակները այսօր խեղտում են կարծես մարդկանց թե ֆինանսական, թե նյութական, թե առողջական, միգուցե հիվանդություններ, ու տարբեր այդ խնդիրները, թե ընտանեկան դժվարություններ, ամեն մեկը ինչ որ մի դժվարությունով անցնում։ Գիտեք, որ նայենք աշխարհում բնակучության տիվը եւ նայենք նրանց ա, ամեն մեկի խնդիրը գրեթե մեծամասն բոլորի խնդիրները միմյանցից մի տարբերվում է ու ամեն մեկը ունի մի խնդիր ու սովորաբար ամեն մեկը երանի ատալի հիմնականում մյուսի խնդրին ասելով այ թե իրա խնդիրը ի՞նը լիներ, որովհետեւ ամեն մեկը կարծում ենք, որ մեր խնդիրը դա ամենամեծ խնդիրն է։ Բայց այնինչ իրականում գիտեք, որ Աստվածաշունչը մեզինք ի՞նչ է սովորացնում, որ Հիսուսը գրվածա ամեն բանով փորձվեց եւ ëntիր դտնվեց։ Գիտեք այն դժվարություններն ու նեղությունները, որ մենք գրում ենք, մեր ազգի շատ անգամ մեր ազգի մեջ կա այս արտահայտությունը, որ ասում են Քրիստոսի չարչարանքները տարա։ Գիտես դա հավելམ་տելի չի անգամ Քրիստոսի չարչարանքների քեսի քեսի հետ այն ամենը, ինչ որ այս աշխարը կարող է անցնի մարտի կարանից նեղություններով անցնեն, որովհետև այն չարչարանքները, որ Քրիստոսը կրեց, մեր փոխարեն, դա ամբողջ աշխարի, ամբողջ մարդկության մեղքի, վարձքի այդ դատապարտության, այդ վճիր ներնակալում իրամ արմնի վրա։ Բայց այսօր մենք նույնպես այսօր ինչ որ ինչ որ նեղություններ անցնում ենք իհարկե եւ ամեն մեկիս համար դա դժվար է ու ամեն մեկիս համար մեր խնդիրը մեծ է ասում բայց այսօր կա բարի լուր բարի լուրը կայանում է սրանում թե որ դռնով ենք մենք ներս մտնում որ դուրն ենք մենք ընտրում այդ նեղություններից դուրս գալու համար գիտեք այսօր դուք ինչ դիտում եք եւ մի՛ գուցեք հոգի անքում դո անքամ քրիստոսին չես ճանաչում։ Միգուցե այո դու քո կյանքում քրիստոսի անունը օկտագործել ես քո շուրթերից, բայց քո կյանքը, քո սիրտը նվիրված չի եղել քրիստոսին։ Այդ իսկ պատճառով Աստվածաշուն չի mez ասում, է, որ շատերը շուրթերով պատվում են ինձ, բայց նրանց սրտերը հեռացած են ինձանից։ Եվ այսօրվա իմ ցանկությունն է իմ ուղերձն է նրանում ակայանուն, որբիսի դու այսօր դառնաս սրտով քրիստոսին focusiert են վիրես Հիսուսին։ Գիտեք, երբ որ կարդում ենք Ավետարան Հովանես Հովանես Ավետարան 10-րդ գլուխ 9-րդ խոս, խոսքից Հիսուսը ասում է. Ես եմ դուրը, եթե մեկը ինձանով ներս մտնի, նա կապրի, եւ կմտնի եւ դուրս կգա եւ արոտ կգտնի։ Գողը չի գալիս, բայց միայնոր գողանա եւ սփանի եւ կործնի։ Ես եկա որ կյանք ունենան եւ ելավելի ունենակ։ Հիսուսը ասում է. Ես եմ դուրը, եւ եթե մեկը ինձանով ներս մտնի, նա կապրի գիտեք այսօր միգուցե դու ինձ նայում ես եւ դու վերցնենք օրինակ դու ունես խնդիրներ թմրամ թմրամ նյութերի հետ եւ դու թմրամոլության մեջ ես հայտնվել ինչ-ի՞նչ ճաճարներով գիտես շատ անգամ մենք ուզում ենք հետևանք հետևանքները փոխանակ մենք հետևանքները հետևանքների հարցերը լուծենք մենք ընկնում ենք նայում ենք թե որտեղից մենք սայթակեցինք ու ոչինչ չանելով ուղակի հիշում ենք որտեղից մենք սայթակեցինք եւ կանգ ենք առնում այդտեղ բայց այսօր ժամանակնա որ մենք նայենք թե ինչպես կարող ենք դուրս գալ այդտեղից որտեղ որ մենք հայտվել ենք դրանց այն փոսը որի մեջ դու այսօր հայտնվել ես այն ճիրանների մեջ որ դու հայտնվել ես մեղքի այսօր կա ճանապար ու կա դուրս եւ Քրիստոս ասումա որ ես եմ դուրը գիտես եթե դու այսօր թմրամ նյութերի հետ կախվածության մեջ ես ու սատանան նույնպես կարakesh առաջարկի դուրը լայն դուր, թե ինչպես դուրս գաս։ Ինչոր մեկին կարող է առաջարկի ինքնասպանության դուռ, որովհետև ասի, սա է ճանապարհը, որ դու վերջ տաս ամեն ինչին, որովհետև դու չես կարող հաղթես։ դու չես կարող սարանցնես ոկեանքում։ դե տես, ինչ որ դռներ կարող է, ինչ որ մեկը ֆինանսական մեծ խնդիրների մեջ կարա լինի, ու այսուր սատանան քեզ կարա դուր առաջարկի նույնպես։ Ո՞ කես առաջարկի, որ գիտես, եթե դու ուզում ես քո པարտքերի հարցերը լուծես, ու դա շտապ, ո՞ դու չես կարողանում այլ տարբերակով, գիտես, մի տարբերակ կար, քեզ առաջարկի, գնա խաղատուն, գնա کازինո, գնա որտե՞ղ, որ դու հեշտ եւ արագ կարողանաս քո հարցերը լուծես։ Բայց դու գնալով դու ավելի հայտնվում ես մեծ փոսի մեջ եւ որովհետեւ աստծո խոսքը ասում է, որ գողը գալիս է ոչ միայն, որ գողանա, այլ սփանի եւ կործանի որովհետեւ այն դուռը, որ սատանան առաջարկում, այդ դռան հետևում չկա կյանք, որովհետեւ Քրիստոս ասաց՝ ես եմ կյանքը եւ այդ դռնով մտնողը կապրի։ Եվ այն դուռը, որ այսօր քեզ կառաջարկի սատանան, որ դու մտնես, իբրև քո հարցերի պատասխանը այնտեղ, դա սուտ է եւ դա ոչ թե պատասխան է, այլ դա ավելի կորցանողն է լինելու։ Եթե դու ունես այսօր ընտանեկան խնդիր ու դու նայում ես միգուցե կողհատնական հարաբերություններին ու ինչ որ հարցերով կողհատնական հարաբերությունները բավարարված ու երջանկություն չկա գիտես քաոսը մի գուսեյ կողտանիքում գուլինես ինքն թե տղամարդ գիտես կարող է սատանան քեզ առաջարկի դե փոխի կյանքդ բաժանվի գնա ուրիշի հետ ապրի գնա մեղքի մեջ ընկի գնա շնության մեջ ընկի գնա ուրիշ կյանքով ապրի ու գիտես կարծես թե նա միգուցե ինչ որ մեկին կարող ասի գնա հարբեցողությամբ զբաղվի մի փոքր ժամանակ եւ կարծես նա դուրը առաջարկում քեզ որ դու դուրս գաս քո ինքնիծ բայց այնինչ դու հայտնվելու ես ավելի մեծ ինքնի մեջ որովհետեւ այն դուռը որ սատանան ա քեզի առաջարկում դրա հետո ունկա սpanություն, դա դրա հետո ունկա կյանքի վերջ, որովհետեւ այնտեղ չկա կյանք ու այնտեղ չի կարող լինի օրտնություն, որովհետեւ Հիսուսը ասաց՝ ես եմ դուռը, եւ ես եմ ճանապարհը, եւ եթե մեկ այդ դռնով մտնի, նա կապրի, նա կյանք կգտնի, որովհետեւ այսօր նայելով աշխարհի այս համակարգին որ մենք ապրում ենք բոլորս եւ այդ ճնշումները թե մարդկանց կյանքերում տարբեր բնակավայրներում որ գալիս է ու փորձում է որ մարդկանց այդ իրավիճակներից անելանելի իրավիճակներ ստեղծի որ որտիսի մարդը անհույսությունից ինչ որ մի քայլի դիմի գիտես այդ քայլերի հետեւում սատանան իրականում ավելի ուզում է գողանա ոչ թե քեզ օգնի ու դรามար Հիսուսը այսօր ասում է ես եմ դուռը եթե մեկը ինձանով ներս մտնի նա կապրի երբ որ մենք նայում ենք այս կյանքին մենք տեսնում ենք որ կյանքը ինքը բաղկացած է անսպասելի իրավիճակներից որտեղ մենք չենք ի հնար սпасել որ կարող այդպիսի բան պատահի մեզ հետ մեր մտերիմների հետ եւ կյանքը ինքնին գիտեք այսպես ասեմ ինքը ավելի դու չես կարող իրան հաշվարկել ինչes կարող հաշվարկել իհարկե մենք փորձում ենք, ենք ինչ-որ հաշվարկել մեր կյանք դասավորել բայց նա բերում է ինչպես ինձ հովը սիրում ասել կարծես մի անդաստիրակ մատուցողի ա նման այս կյանքը որ բերում այն ինչ որ դու ես պատվիրել ու այսօր առնչվելով այդ այդ պատվերների հետ որը դու ես պատվիրել ու քո կյանքում մատուցվում ա դրանք կալ յելք բայց այդ յելքը միայն մեկն ա որ կարա իրականում քեզ փրկի իրականում քեզ կարա օգնի դա քրիստոս հիսուսն նա ու դու գիտես ես նմանանում եմ այս կյանքը կարծես ժամացույցի սլակների որ մենք չգիտենք որ վաղյանին դա կան կառնի դու չգիտես քո պատի ժամացույցը երբոր քո տանը նայում ես ու ամեն օր նա քեզ միշտ օգնում ա ու <Nah>, <administration> <teachings> Երբեք դու այն հույսը չունես, որ գնալու իմ հիմա ժամը չաշխատի, բայց գիտես լինում է այդ պիսի օր, երբ որ դու գնում ես ու տեսում ես, որ ժամը կանգնած է։ Ու գիտես այդ սլակը, եթե երջանիկ ինքը պատտտվում է օրերով, ամիսներով, 5-ից ինչ որ տարիներով, բայց օրերից մի օր այդ էլեմենտը նստում է ու այդ սլակը չի մանալով, այդ վարկանածույցը թե որ պահինա կանգ առնելու ինքն էլ չգիտի ինչքեջ գիտի թե element-ը եւ որնա նստելու ամբողջությամբ այդ եւ կանգա առնելու այդ սլակը բայց օրերից միակոր դա կանգա առնում իսկ գիտես ես մի հարց եմ ուզում տամ եթե քո կյանքի սլակը կանգ առնի արդյոք դու որտեղ ես լինելու արդյոք դու ունես քրիստոսին քո սրտի մեջ որ դու քրիստոսի հետ հավիտենականության մեջ այդ դռնով մտնես ու կյանք գտնես ու կյանք ունենաս Mi guc' tes dore ason its nayumes u du mtatsumes inch'i masin es khosum inch' dzhogh k inch' draght gites kez mi banum uzum asem ko u im havadkis chi qakhvats dzhoghkn u draght'e linen te voch ko u im havadkis chi qakhvats astvats lini te chi lini bats im u ko havadkits' ak qakhvats te menk q'linenk draght'um te voch im u ko havadkits' ak qakhvats vor astvats mer kyankum q'lini te voch bats nra goutsyan masin մեր հավատքը չի որ նրա գույությունը հաստատում է։ Մեր հավատքը չի որ դժող դ്രാխտի գույությունը հաստատում է։ Այնպես չի որ մեր հավատքը չլինի դրա բացակայությունն է լինելու։ Ոչ դա կա եւ դա ճշմարտությունն է, որովհետեւ Աստվածաշունչը մեզ դա խոսում է դրա մասին եւ այսօր ես քեզ ուզում եմ մի կոช անել։ Եթե քո կյանքում այդ սլակը կան գառնի ու դու կանգնես երերի ጢրոջ առաջ, ով այստեղ այս երկրի վրա քես տալիս ա ժամանակ, որպիսի դու դառնաս իր անքո սրտով, ոչ թե ماہից հետո, ոչ թե ماہից հետո, հետո դու կանգնես Քրիստոսի առաջ որպես մեկը, ով կանչված ա Դատաստանի, դատապարտված լինելու մահվան, որովհետև Աստո խոսք ասում ա որ մենք բոլորս մեղանչեցինք եւ Աստո փառքից անցանք։ Բոլոր մարդկությունը ինքը մեղք ունի եւ այդ մեղքի վարձը Աստո խոսք ասում ա որ դա մահ ա։ Գիտես եթե կա դա տա պարցիալ եւ կա վճիր եւ այդ վճիրի վճիրը կո, կոչվում མ་ չկա ուրիշք ճանապար։ Բայց այստեղ ահենս Քրիստոսի զմեծությունը, որ Քրիստոս ասում է՝ ես եմ դուռը։ Եթե անգամ այդ դատավճիրը քո վրա է, այդ վճիրը կայացված է, որ մեղքի վարձը, մեղավորի վարձը դա མ་հա, բայց Քրիստոսը այսօր գալիս է ու ասում է՝ ես քո փողարեն այդ མ་հը կրեցին վրա։ Եթե դու հավատաս, եթե դու ընդունես, որ ես խաչի վրա Վերցրել եմ քո մեղքերի վարձքը, պատիժը մահվան տեսքով ին վրա, ցավերի տեսքով ին վրա։ Եվ ընդունես, որ այդ ամենը ես արել եմ քո համար, և քո սրտում դա հավատաս ու քո շուրթերով դավանա այս այդ խոսքերը, որ Քրիստոս Հիսուս, ես հավատում եմ, որ դու ես կենթանի Աստծո որդին, որ եկար այս աշխար՝ սիրելով ինձ իմպես մեղավորներին ինչ եንስ եւ դու խաչվեցիր ի մեղքերի փողարեն եւ դու երրորդ օրը հարություն առար ինձ արթարացնելու համար գիտես քրիստոս այսօր ուզում ա քեզ տակյանք եւ այսօր եթե դու ինչ որ իրավիճակների մեջ ես որ չգիտես որ դռով մտես որ պիսի կյանք գտնես հույս գտնես եւ ګه քո կյանքի մեջ քրիստոսի կյանքը ապա այդ միակ դուռը դա ինձ քրիստոսն ա որ դու այսօր կարող ես ուղղակի կանչել թակելով այդ դուռը դու կանչես քրիստոսին որ ուղղակի բացի որ դու մտնես նրա սրահները, որտեղ որ, որ կգտնես եւ կյանքը։ Իսկ գիտես այսօր մի մի, մի, կա, մի կարևոր օրինակ եմ ուզում ասել, որ մի անհայտ նկար չի նկար կա, որը կոչվում է որը պատկերված է Քրիստոսը խաչի վրա եւ տակը գրված է հետեւյալ խոսքերը։ Սա ես արեցի քեզ համար։ Իսկ դու ինչ ես անում ինձ համար։ Գիտես այսօր Քրիստոսը իր կյանքը տվեց մեզ որպեսի մենք կյանք ունենանք։ Բայց միչեվ մենք չընդունենք այդ կյանքը, մենք դա չենք կարող ունենալ։ Գիտես, եթե քեզ ինչ-որ մի բան նվեր ուղարկեն ու քո ու դրան առաջ կանգնած լինի այդ նվերը, բայց եթե դու դուռը չբացես ու չընդունես, դա քեզ չի հասնի։ Պայսիմի դուց այսօր ժամանակն է որ դուռը բացես ու Քրիստոսին հravires նույնպես քո սրտի մեջ որ տա քեզ կյանք եւ ների քո մեղքերը եւ դու փրկվես ու դու ունենաս հավիտենական կյանք որտեղ այս այս կյանքը ժամանակավոր է եւ աննանցնելու է Ոչ չգիտենք, որ վարկյանինա մեր սելակը կանգառնելու, որ թվի վրայ է մեր սելակը կանգառնելու, կան կան բայց այսօր Տերը քեզ ողակի իր խոսքի միջոցով, Աստված ուղ, ու, ուղորթում ա մի բանի, որ քո կյանքը նվիրես Քրիստոսին։ Այո, նա արես տխաչի վրայ իմ ու քո փոխարեն նա մահացավ իմ ու քո փողարեն վճիռը վերցնելով իմ ու իմ ու քո վճիռը վերցնելով իր վրա բայց այսօր ինչ կարող ենք մենք տալ քրիստոսին դա ամենաթանկ բանը որ մենք կարող ենք տալ դա իմ ու քո սիրտնա որ կարանք նվիրեն քրիստոսին մեր սրտերը որ իր աշխատության պատուղը նա տեսնի եւ նրա սիրտը ուրախանա որ մենք ոչ թե անարգեցինք այն ինչ որ նա արեց մեր փողարեն այլ մենք ընդունեցինք եւ մենք խոնարվում ենք եւ մենք փառք ենք տալիս ጢրոճը այն ամեն գործIAMար, որ նա կատարեց խաչի վրա իմ ու քո փողարեն։ Դրա համար եթե քոսը սրտում դու այսօր ցանկանաս, որ Քրիստոսը գա եւ բնակվի, եւ եթե դու Քրիստոսից ինչ-որ հերացել ես միգուցե ժամանակին դու Քրիստոսին մոտ ես եղել եւ ጢրոճ ունեցել ես փողարաբերություն եւ այսօր դու հերացել ես Քրիստոսից, գիտես Քես նույնպես կոչ ունեմ անելու։ Երբ որ կարդում ենք Ծննդոց գլխում մենք Ծննդոց գիրքը այնտեղ մենք տեսնում ենք որ երբ որ Ադամը մեղանչեց եւ փախկվեց, գիտես մեղքը բաժանում է շատ անգամ Աստուծոս եւ հենց բայց Աստված չի դա դաթարում փնտրել քես։ Աստված չի սիրում մեղքը, բայց սիրում է մերավորին։ Ինչպես որ Ադամը փախկվել էր Պարտիզում եւ Աստված եկավ ու ասեց. Ադամ, ուր ես։ Այսօր Եթե դու հերացել ես ստիրոchitz, Աստված քո անունը կանչելով ասում է. որտեղ ես, ուր ես։ Գիտես, ինչի համարanak անչուն քեզ, որովհետև նա ցանկանում է նրա սիրտը ցանկանում է իր զավակին որ նա գտնված լինի, որ կորած էր գտնուvecավ։ Գիտես, Քրիստոս օրերից մի օր այդ առակը պատմես, որ թողելով 99-ին, նա կգնա մեկի հետևից, այդ կորածի հետևից, որ նրան բերի բերի եւ միացնի իր հոտին։ Եթե այսօր կորելես, Քրիստոս այսօր կանչում է քեզ, որտեղ ես։ Ուր ես։ Այսօր ժամանակն է, որ ոչ թե փախկվենք ադամի նման, այլ դուրս գանք ու արձագանքենք ու անկամ եթե դու մեղավոր ես ու սխալվել ես ու ընկել ես, հերացել ես ծիրոջից, այսօր կանգնես ոսես Տեր, ահա ես։ Ահա ես, Տեր։ Ու Տերը հավատարիմ որովհետեւ նա կգրկի այդ կորաց գառնուկին եւ գրվածა որ նա կդնի ի հուսերի վրա եւ կբերի ու կասի ուրախացեք իմ հետ, որովհետեւ իմ կորաց գառը գտնուվես։ Իսկ եթե դու այսօր ցանկանում ես որ Քրիստոսը առաջին անգամ ես դու սուղակի լսում Տիրոջ ավետարանը եւ դու ցանկանում ես որ Քրիստոսը կենթանի Աստված գա քո սրտի մեջ, ապա կգրկնես իմ հետ այս աղոթքը քո սրտից, որը կոչվում ա փրկության աղոթք, աղոթք, որ դու սրտումդ հավատում ես եւ շուրթերովը դավանում ես Քրիստոսին որ քյանքա դալիս, որ Իրանով մտնելով դու այսօր կգտնես կյանք, որտեղ որ դու գաս հիմա, որտեղ որ դու գաս, ինչ խնդիրի մեջ որ դու գաս, ընտրի Քրիստոսի դուռը այսօր եւ խնդրում իմ հետ արա այս աղոթքը։ Սիրելի Տեր Հիսուս, ես քո առաջ եմ գալիս։ Խնդրում եմ ներիր ինձ բոլոր մեղքերը։ Խնդրում եմ քո Սուրբ Արյունը որ թափվես խաչի վրա իմ մեղքերի համար։ Մաքրիր ինձ այտ արյունով։ Եթե ող իմ մեղքերը լինի ներված Տեր, որովհետև ես հավատում եմ, որ դու խաչվել ես իմ մեղքերի պատիժը վերցնելով, եւ դու մահացել ես իմ վճիրը կրելով։ Եվ ես հավատում եմ, որ դու երրորդ օրը մեռելներից հարություն ես առել եւ դու կենթանի Աստված ես։ Եվ ես քեզ եմ ընդունում երկնքի եւ երկրի առաջ։ Իմ շուրթերով դավանում եմ եւ իմ սրտում հավատում եմ Տեր, որ դու ես միակ Տերը որ դու ես միակ փրկիչը եւ ես իմ կյանքը քեզ եմ նվիրում եւ խնդրում եմ դարձիր իմ կյանքի անznական իմ Տերը ու իմ անznական փրկիչը եւ քո խոսքի համաձայն խնդրում եմ գրիր իմ անունը կյանքի գրքի մեջ շնորհակալություն Տեր Հիսուս ես քեզ եմ entrում այս բոլոր դռների մեջ այս աշխարհի ես քեզ եմ entrում որպես իմ դուռ որտեղ մտնելով ես այսօր կյանքը գտնեմ Տեր Շնորհակալություն քեզ Հիսուս։ Փառք է Տեր։ Ամեն։ Ամեն։ Թող Աստված օրտնելով օրտնի քեզ։ Ընտրել ես դու Քրիստոսի դուրը երբեք այդ դռնից դուրս չգաս։ Տեր օրտնի։